Ես եմ սրան դիմացել, թե սա ինձ։ Դե ինչ ես մարդ դիմացել, ճախոց ենք վերեկեն։ Իրանք Ալավերդուսն են։ Լոռի մարդ։ Լոռեցի են էլի։ Հա, դե որ ինքն քիչ Սրա լավ չի լսում։ Երևանի անում են հիմի։ Հուր հրեղեն կին ունենալն էլ մի բան չէ, սիրտը թեթևացնում է պապը, բայց Արտոն ուզած չուզած ատամները սեղմելով մի ողջ կյանք դիմացավ Սվետլանայի որքան քաղցր, նույնչափ էլ կտրող խոսքի ուժին։ Շուրջ 50 տարի առաջ գարնանային մի գեղեցիկ օր պլպլան արևի ներքո բերդավանցի Արտոն հանդիպեց գեղեցկուհի Սվետլանային։ Անկեղծանում է, այդ ժամանակ սիրտը կոտրված էր, մեկ այլ պլպլանից մերժված, ըստ հասակակիցների պատիվը կորցրած ու ընդամենը 3 օրում ընտրեց, ափալ-թափալ պսակվեց։ Այնքան վռազ, որ անգամ նոր ընտրյալի սիրունությունը չհասցրեց նկատել։ Չէ, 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 էնպես չի, որ փոշման է մնացել ընտրությունից, հատկապես, որ նոր ընտրյալը գեղեցկադեմ էր, փամփլիկ, կլորիկ, մլորիկ ու վերջապես քաղաքի բանիմաց աղջիկ էր, որին փաստորեն հաջողացրեց 3 օրում քաղաքից պոկել, տուն բերել։ Խոսք ու զրույցը ոլորապտույտ է տալիս, մանրամասներ բացահայտում ու պարզվում է, որ պսակադրությունը գլուխ բերողի հարցը մի քիչ վիճարկելի է։ Ով հաջողացրեց այն գլուխ բերել, պապը, թե տատը։ Պապն է ինձ հանդիպել, ես եմ Մեր հանդիպումը շատ պատահական Պապը մի հետ ուրիշ տեղ նշանվածել են, նշանածը փախել է։ Էս իմ հերն ու իր հերը ինքը իր հետ աշխատելիս են ելել։ Էդ իտե հելեն իրանց աշխատողներին բանը ճանաչել են ինձ, տարել են։ Դա բանն է, թե կա չկա, աղջկան քեզ համար ուզել դինք։ Է կնո ստացվել։ 7 ընդամենը 3 օր են փախածել, մենք նշանվեցինք։ Այն աղջիկ փախավ, էդ այն բախտը բերուց տա չտան թե մնա։ Սաշա հետ էլ է դրանք մա։ Էդ դայնագրում է։ Կա շատ մտի ծախսելացան։ Հա, դա է, եթե սա առաջ եկես տան մնա։ Է ինքն ու իմ հերը իր հետ աշխատեին, ինքը բուֆետչիկ էր, իմ հերն է բանվորների անցնդի։ Սրանց հարսը որ փախավ, ամսի 17-ին թմրսանիկն է, իրիկունը գնում են որ իմանան տեն լա ինչ անում 16-ի օրը, գնում են տեն մեն աղջիկ փախել է։ Սրանք ետ են գալի։ Ուշի սրա, ուշի ուզե, սա հետ նշանված էր, ուշ հետ մանկեր։ Էդ ասել բրա, էդ փախավ բաղ ջանդան փախչի։ Ուժեն տղեկը դե պապա իմ հորը ճանաչեին, ինձ էլ տե հացեին, այն իրանց այն աշխատողին ասին բերելտին կես Սերոժի իմ հորանը Սերոժ էր։ Բերելտին Սերոժի աղջկան էս տղին տա։ Հա, սեն մի բարա զաբուն զադեր, ես են մի քիչ լիկոտեի, շատ էլ չէ չաղ։ Էդ ասա, այդ մաշինով բերում են թաքուն, թամթե ինչ աստալ տան։ Ես են իրանց անգամ շոֆեր տղի սիրեի, թամթե ասում, ով ման ինչ ման շոֆեր տղի դիմ ուզել։ Սա եկավ գնաց այս մարդին, այն ասում չեն որ ունակ աղջիկ դենող ենք լմեն, մտիկ կարեն գերը։ Եկա մտիկ կարեն գնաց, են ուժնում դուս եկա իմ մորն ասի, այ մերա մաշինի համար բիկալա։ Ասի մամա, կա չկա էս տղին ուզել դիմ լեսենց, ես եմ ասում։ Տա մի օր եկավ իմ հերն է, բանը եկան իրան շեֆը, թե բարի գունը գալտին նշան։ Էս իմ բաբոն էի, մի հատ լավ բաբոն էի, հա։ Վիկացավ, ծուլելով, ինչ նշան, ինչ բան ասավ, ես տոլմա ծախողանց հարց չեմ տալ, սանձելած չեմ ծախեցին, րսանքելած, մելած չեմ ծախեցին, հա, ես նրանց հարց չեմ տալ, ես էս չեմ անեն, չեմ անեն, վերջը դենց ծուլծուլ են, վերջը տամնյոտան, մի 12 հոգով տուն մտան, առանց մեզ ասելով կամ մեզ կամ են, հա։ Իսկ խոսածել չենք իրար հետ, խնամ խոսել, մի հետ եկել են ու պրծերը տանով, հա, էն ալ եթենց էլ վերջ բան եկան ու տա, նշան դրին, վիկացանք եկանք։ Սրանք իրանց էլած ծախեցին, տոլմից հետ, հացից հետ, հավից հետ, բանից հետ ծախեցին չիմ։ Իրանց աշխատանք ծախեցին, են աղջկա հերան, վտաստանիկ տենց էր ավարց փախավ, այդքան էլ ինչ էին անել։ Գեղացիք բախվեցին, վիկալան ամեկն իրանց բան, վիկալան իրանց փողերը տվին էս մարդկանց, ոնց որ օգնություն էլ, թող ճարին բանել։ Վերջը բաբոյի խոսքը չանցավ ու տոլմա ծախողներին աղջիկ տվեցին։ Եկավ ու տեսավ դատարկ, բայց մի տուն լիքը ժողովուրդ։ Քնելու ու նստելու տեղ էլ չկար, հիշում է տատը։ Մահճակալները զբաղեցնում էին հերթով, բայց հարմարվեց։ Հետո քանի որ ինքը շատ աշխատող տեսակ էր, պապը ոչ այդքան, դժվարությամբ, բայց մի կերպ տուն դրեցին։ Թեպետ պապի ձեռնաբացության պատճառով մինչև հիմա էլ կառուցում ու կառուցում են։ Չէ, սա այն ամենակռավը դեռ գներ գործի, իրիկունը քշերանքես ինքեր, իր համար ուտել խմելով, քացերի հետ մանկալով։ Ախեն։ Բա, ճաշան աշխատողն ուզում ես ոնց անի, ա դավաճան մատը որ գնալ է դիգում կալտերերի, որ ուզում ա գնալ։ Էլ մալի, ինձ ինչ անեմ։ Ինձ ինչ անեմ, ոչինչ բան։ Իմ ուտելիքը, մեր ուտելիքը բախսացում չի։ Ինչ ուզում ա գնա։ Մինա որ գնալ է տես իա տուն ասի թե գալ։ Մի հետ էլ, մի հետ էլ չեմ խանդել։ Խանդել եմ չեմ մի բան է, թող գնա։ Էվ էլ ճշկա պատաղլի մեր ջղենան, մինան այրացին քշելտի։ Անդեղի չեն կռիվը, տուն կլի որ կռիվ չլի։ Մի տուն կլի որ կռիվ չլի, ասես։ Յա մի բանը պակասել էլ, յա բանը պրատել էլ։ Լավ հարմարություն չունես, ունենում կուխրի չես ունենում, էս չես։ Մի ոնց որ մենք ենք, չեմ կիս հատ պրատ ապրում ենք, գեղի օջ պանտունա, բաղնիքներս էս շինոկո ռեմոնտ արա, չի որ ասես ռեմոնտ ալի, կուխնի ունենք, օրինակ, բան չի, գազի, բան, գազա կուխնի, ասի կամ էլ չեն կոմունալ սարքենք, որ կանալիզացիա շինենք, որ մեջ գցենք։ Այ այդ ֆիզիկական փող աշխատանք չունենք, թոշակով ինչ տինք անել։ Մարդու կնիկ թոշակ ենք ստանում, մի համար 70 մանետ է, թոշակն է, միներ էս կոծի եղենա, միներ նպաստ է դա։ Իրա վրատած մի 100 մանետի դու կարաս 5-6 հոգ։ Տատի համառությունն էր, թե լաչառությունը, բայց փառք Աստծո տարիների ընթացքում, ինչպես ինքն է ասում, պապին վեր նստացրեց ու տուն բերեց։ Ի վերջո ամուր ընտանիք կազմեցին, 4 երեխաներ, թոռ ու ծոռ ունեցան։ Դժվար կյանք ունեցան, բայց ժպիտով հաղթահարեցին, սար, հանդ ու չոլ արեցին։ Երեխաներին էլ պատվով, շնորհքով ամուսնացրին։ Ժպիտին չխաբվեք, հզոր ու ազդեցիկ խոսք ունի իմ կնիկը։ Նրա ձեռքից ով է պրծել, որ ես պրծնեի, կատակում է պապը։ Լավ ընտանիք, 4 երեխա ունիմ, հա, երկու աղջիկ, երկու տղա, չաղ ամուսնացրած, մեծ թոռից էսա, 5 հատ էլ ծռնիկ ունինք, հա, մենք էլ են վաղը բենզեն են սարվոր գնեինք էին, մենք ենք սարվոր տարել, ոչ թե ինքը չի գալի, արդեն ինքը մեր տան բաղեի բաղչա, ինքը հողամասա բեջարım, շատ վազներ ա բեջարım, հողով էլ իհարկե։ Ես սարը գնեիք էի, ես անգամներ արդեն, որ մենք մի քիչ մեծած համատամ, են արդեն վենց հարսն ունիմ։ Են հարսիկս իր ամուսնու հետ գներ սարը։ Մստայել որոշել եմ, ուզում եմ ես գնամ վենց անլատեն ինչ։ Հա, մտամ դե առանց պապ են, մեն ամեն ամբողջ տարի մնացել, պապն ինչ գործում Պապը գալիս չի, պապը մեզ մար անասունի խոտ անում, խոտ ենք անում, երջը։ Դուք հարսիկ ունիմ, երկու հարս ունիմ, մի հատ հարսս բաժանա իրանց մահարա ջոգեն առանձին են կենել, ես 5 տարի ա, էս մի հարս էլ զուտը Երևանի աղջիկն ա, ոնց որ մի տուն դենը, տեն իրար տեր են ուզել, դեն փախել եկել։ Էլ ասել չէ, որ մենք գնանք բերենք, ինքը փախել եկել։ Չարչարվել չենք, էլի։ Մեր փառք Աստծո, ղոչաղ, անող, շինող աղջիկ ա։ Հա, շատ, շատ, շատ։ Էս հատ վետի կատ տենուս։ Չէ, փախել չի, գալտի կոֆետի բերում է։ Երկու հարս էլ լավն ասես։ Էն մի հատին ես եմ ուզել նույն վյանիսն էլ, գնացեմ տել, հվանել եմ, էդ այմ տղեն ասել եմ, տղեն էլ ռեստորանում է, բուֆետչիկ աշխատ, պովեր աշխատել։ Ասի, քեմա նույն միան աղջիկ եմ, չայլ արի գնալտինք տենուր։ Բա մամա, այդ ոնց գնաս, հա, ոստ դի լավն ա, ես հվանել եմ, գնալտինք ուզե։ Գնացինք, դե տենց էլ եկան, նայնում էր, մի քիչ չեմ ուչում արին, ասի, դա չեմ ուչում մեջ, ասի։ Գլխես չեմ ոնց եմ զիցան, հա, կարելի զիցան են տեին ոչ, ասի, մինա տասել ոչ փախցնել տիմ։ Դա նույնն ա, եթե ես որոշել եմ տանել տիմ, տանել տիմ։ Տենց էլ համոզացրինք, էդ վերջը բերինք։ Լավ, վենդրսանքով բերի։ Քո ձեռից չպրծան, Չէ, կարամ պրծնում։ Տատը կուտակած ասելիք ունի, անկեղծանալու կարիք ու սրտի կուտակածը մեկի հետ կիսելու կարիք, բայց պապը մտադիր չէ հաշտվել հին ցավի, տատի խոսքաշատության ու խոսքաշենության հետ։ Ասալ է, հա, խոսիլ տի։ Խոսացնում են, ես էլ խոսում եմ, ինչ անեմ։ Սրա բերանը լիգները սկոճով փագում եմ, ու շատ չխոսի։ Դե լավ ձեր գործն արեք, ես գնամ կովերի ջուր տամ։ Դե գնալիս քի հյուրասիրես, կոֆե, Հա, դե ասեմ, կոֆե, մոֆե, գինի, մինի։ Հա։ Պապին ճանապարհում ենք, դե գյուղացու սրբազան պարտքն է, նախ անասունները, կովին ջուր ու խոտ։ Բայց ով գիտի, գուցե և տատի սրտաշարժ զրույցները Արտոյի փխրուն սրտին են կպչում, ինքն էլ նախընտրում է համեստորեն լռել ու թողնել հեռանալ։ Հո մերն էլ լրագրողների ներկայությամբ չի վիճելու կնոջ հետ, չէ՞ որ ճաշարանում է աշխատել, հազար տեսակ մարդ է տեսել ու գիտի ինչպես հաղթահարել անհարմար վիճակները։ Պապի բացակայությամբ տատը շարունակում է ինքնագովազդի սեանսը, որ եթե իր հզորությունը չլիներ, Արտոյի օջախը այսպիսին չէր լինի։ Թեպետ մինչև հիմա էլ հանդ ու չոլ է անում, Նոյեմբերյանի շուկայի էլ առաջատար վաճառք անողներից է համարվում։ Ոչ հաղոր եղալի ամեն աշխատանքն էլ կա։ Ամեն գործ էլ կա, կարաս փոր անես, կարաս չաշկ անես, բաներ, աշխատանք կա, տուն են, մի արին, էս մեր ռայոնը հագին տներ տվին, փողեր տվին, ջահելական մատը լավ տներ վիկալան, հողամաս վիկալան, իրանք այդ օգտակ բանեն ան։ Իրանք մա բանվոր մանոր են, օրական 10 մանեթով բավարարում են իրանց։ Օխտուն հատկով քթեին, գրեխանցի հետ, բան արեին, ծառերը մա։ Հնա որ արդեն եղեք ներեկան էս հարսն են, են տղենը սիրում ա հանդը գնալը, սարը գնալը սիրում ա տղեն։ Ասավ, ես ինձ մարապրանք դեմ վախել գնալս, գնա տղա ջան, դե որ դու գնում ես, ես խիչ եմ բան անում։ Երկու երեխանցը մենք պհեցինք, իրանք գարուն կաշունք պհեցինք մենք, իրանք սար որ ենան, մստար էլ թող չարի որ գնան։ Ասում ա, ապրանքն ես գնում ծախում։ Լա հեռացի դու ինչ է դիպչում։ Հո, ասա մի քիչ ղամած բաներ ունի։ Մեր հարսի ախպերն ան։ Հա։ Շատ էլ չեմ հետևում, մեն եղեք զորեն ան մազ ես եմ ներգմ, թե չէ։ Մի սոյ տալ եմ 15 հաց բանջար եմ ծախել, տելեֆոնով բանջար քաղում եմ, տելեֆոնն ասում տանում, 300 դամով տվել եկել, ծախել եկել։ Որտեղ եք տվել։ Նոյեմբերան, նոյեմբերան։ Որտեղից հասել եք։ Հա, ինչ հարիցուն դամենի, 300 դամով գնում եմ, գալի, տանում ախերն դե ծախում, եկել եմ գալի։ Սինդիկի սեզոնի սինդիկն եմ ծախում, շիշվիկի սեզոնի շիշվիկն եմ ծախում, դուք վայ եմ շուշան եք ասում, ինչա գիտեմ ոչ, մենք նախտի շիշվիկ ենք ասում, տենց էլ, ծմակն եմ գնում հանդը, սինդիկ քաղամ, որ սկի մի նրա քաղ չեն, իմ հավասար։ Սեզոնի մներ, դա ուրիշից առնում եմ, մեժան, 200-ով առնում եմ, 50-ով առնում, տան 300-ով, 200-ով էլ ես եմ ծախում։ Մի մեն ծերին հենց Արտուր բան եմ արել, Ֆաբերնիկ եմ բնացրել, օյլեֆլեմ եմ բանացրել, էդ էլ եմ արել, էդ աշխատանքներ եմ շատ արել, հա։ Տատը հին մարդ է, կարելի է այսօրվա բառապաշարով ասել նախկին, բայց որքան մտածում է, գալիս է այն համոզման, որ ինչ-որ բան սխալ է այս ծուռ աշխարհում։ Տղեկ դարեն 40 տարեկան, իրանք 35 տարեկան դեռ տան նստած են, ո՞տ են ուզել, ո՞տ են ուզել։ Էդ ամենասխալն է։ Էս մեր գեղում Երևան մի հատ աղջիկ կար, ամբողջ տարին ջայել ման եկավ, էս իմ սրան հայ էդ նայ են մաշինով, բանով ման եկավ, եկավ վերջումն արդեն չի իրա ժողովուրդը մահացան, մնաց կենդու մենակ ինքը, ինքն էլ հիվանդացավ, տեղի տակ մտավ, 75 տարեկանում մեռավ։ Ոնց պոհող ուներ, ոնց ետևող ուներ, ոնց էր։ Մտել է լավ, գոնասկի տեղի տակն էլ չինգա, մի անգամ էլ թե ինֆարկտ խփեց ու տատարավ, ոչ տեղի տակն ընկավ, ոնց էլ պոհող ուզենա։ Այ այդ ձևի։ Ընդ եթե ասենք ամուսնաներ, եր իրանց երեխա ունեն, տան ունեն, տան անախորժություն է, բան ման չէր դե օրինակ ասեն բժանվից դու գնաս գնաս։ Ընդ թե զատ չկար։ Հիմա դա մչեն ան երեխան ունեմ, 10 օրականներ բրախ վի ընկնում գնամ։ Լեզվանեն ու հետ են անբան։ Հետ են անբան։ Եթե ավելի վերեց գցեմ, չէ, կախի չեն ընկնում, որ վեի կանոն, մենք 18 տարեկան մարդ ենք եկել, բայց մենք չիմ գիտենք ինչ որտեղ։ Մի վաղ չէ, գաս ենք քիչ 28, 2, 25 տարեկան ունենք ալի, բայց վեինքած ավելի վիճ են ունի ոնց դիտնեն, որ ասեն ավելի այն, դու մի ասենք կես օդ կա, որ դու ունես, քու տունն ով դիավլել։ Կամ քու վեքսած ամի լով դի վի կանոն։ Էդ էլ ասովի, կամ պետք է մարդն ասե, որ նա կախի ընկնի, որ իրա տունն ավլելա, թե չէ։ Էվ լա դնա երեխից, ծնողից հրաժարվում։ Ման մեզ մինդով ընդով ինչ կան, դո ման չէ, թե կորղակին լիզվին անես, էդ բան տաղի կողից ոչ։ Հա, ընդով ման չէ, բան չանի, որ դու քուղակին հուջատանես, բայց մի վար եղեք, ինչ բառ ասես հորը մորը բանն ասում են, բայց փառք ասիմ չոս եղեք մինելա լավն են։ 18 տարեկան ինչ տեր անել, գրքի հետ վերեց գցել, մի քանի ամիս կացես, եկել եմ մարդ եմ եկել։ Ես ինչ կա, բայց որ եկել եմ, տել եմ օրինակ կես ու նանма, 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 դե աչքը նաղակատես մեզ, սովորում ես, էլի, սովորում ես։ Բայց այս մեր հարսին սա սովորցնել, սա սվրած եկել։ Սա սվրած եկել։ Հե խմոր անում է, հաց հաթխամ, տունա բեջանամ, որ սկի թող չիսան մեն նստի։ Ինձ ասма դու մենակ վեխին պհե, նստի վեխին պհե։ Բախտը բերել է։ Հա, երկու կռունցներ բերել են, մի հարսն ա տենց։ Հատկապես անհանդուրժող է չամուսնացած ու առավելապես աշխատանք չունեցող ջահելների հանդեպ։ Հաշվել է Սվետլանան, գյուղում 30-ից ավելի չամուսնացած տղա կա։ Նրանց փոխարեն հարսնացու փնտրում է Սվետլանան։ Ամեն տեղից, բայց ոչ հարևան մեծ գյուղից, որի հետ հայրենի բերդավան Ղլաչը հումորով կամ լուրջ առճակատման մեջ է արդեն մի քանի հարյուրամյակ։ Այո, հենց կողբից աղջիկ չեն բերի, կամ ով գիտե, գուցե իրենց աղջիկ չեն տալիս։ Տո չեն տալիս, թող չտան, բերդավանցին լավ հարս է պահում, բայց հարևան կողբի կողմը երբևէ չի նայել, չի էլ նայի։ Թուրքից վախում չենք, բայց կողբացած է վախում ենք։ Նրանք կլավոզնիկ են։ Հա, նրանք քեշ են։ Քիչ են տալի, որ ուզող լի։ Թամտե պիտանի աղջիկան մեր Ղլաչեցի կլուզեն բերի։ Հա, այն էս մաստեն տվեք տանի մեն, բայց ընդեն տալիս չեն որ գա։ Տալիս չեն տամ, չկար ասան առանց աղջիկ մնան։ Իրանց բան, նա մեն դեն չեն բեն են կռնեից կպեն, բա ինչ։ Ազատ աշխարհ է, ազատ խոսքի իրավունքով տատն էլ ամբողջ զրույցի ընթացքում օգտվեց խոսքի իր իրավունքից։ Ասեց, խոսեց, մտքին եկածը մեզ փոխանցեց, բայց ասում է՝ խիստ չդատեք, քննադատեք, լեզվում կա, բայց սրտում բան չկա։ Արդեն զարյատ կենստում։ Պետք է խոսել, գոնե բացվել։ Նախ պետք է կամաց սկսել, որ բացվել է։ Նղավեցուն։ Բայ մի ոնց ենց եք անում, ինչ եք անում, նկար բանում շանս եք տանում այդ թղթե։ Բայ քվարա, կարող նկարս գա։ Հրաժեշտ ենք տալիս տատին ու ափսոսում, որ շուտ վերջացավ մեր զրույցը։ Զրույց, որ ավելի շատ նման էր համերգ գյուղի աշխատողի համար երբեմնի ռադիոծրագրին։ Սեփման, Անա Վարոսյան, Գևորգ Քոչինյան, Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։